Հայաստանի Հանրապետության նախագահական ընտրությունների նախնական պաշտոնական արդյունքների հրապարակումից հետո նախագահ Սերժ Սարգսյանին այսօր զանգահարել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը։ Տեղի ունեցած հեռախոսազրույցի ընթացքում Պուտինը շնորհավորել է Սերժ Սարգսյանին համոզիչ հաղթանակի կապակցությամբ, մաղթել հաջողություններ, իսկ Հայաստանին և բարեկամ հայ ժողովրդին խաղաղություն, կայունություն և բարօրություն։ Ռուսաստանի Դաշնության նախագահ վստահություն է հայտնել, որ Հայաստանի Հանրապետության նորընտիր նախագահ Սերժ Սարգսյանի գլխավորությամբ հայ-ռուսական ռազմավարական դաշնակցային գործընկերությունը տարեստարի ամրապնդվող և խորացող երկկողմ հարաբերությունները կշարունակեն նույն ոգով զարգանալ՝ ի նպաստ երկու երկրների և ժողովուրդների։